Են այգին անունը կա ինքը որպես այգի չկա, որովհետև ասեմ ձեզ, որովհետև ոչ գործում է, ոչ այսպես ասած բարվոք կարգավիճակ է, մեր հարևան քաղաքում Ախալքալաքում կա համապատասխան տարածք այգի, որտեղ այնքան հաճելի այսպես ասած մթնոլորտ է տիրում և մաքրությունը, և այգու գործելավ ոճը և այլևան։ Նույնը կուզենայի մեր մոտ լինել։ Քաղաքի այգու մասին կասեի, որ համարյա թե այգի չունենք, կուզեի, որ բարվոք վիճակի մեջ լինել, գոնե մի քիչ ժամանակ դրամադրելիս կարելի էր հանգստանալ այգում, կարելի է մաքրել, թափթփած վիճակի մեջ է, կարգավորել։ Այգու մասին ես այնքան ընդհանգենամսով, այսօրվա դրությամբ երիտասարդությունը, եթե որևից է մի համըմու հոդըմ պիտի զգա, պիտի շրջակայ լինա շրջակայելու մյուս տեղը սադը մտնի։ Սադը նախ պետք է լինա իր վիճակի, որպեսզի երիտասարդությունը, ժողովուրդը, ժողովուրդն էրթան հասակով մարդիկ էրթան նստին, կյանք վայլին, մարդկայնություն, շնուր, պատիվ, սադերում այդ կան ուշադրություն, չեն դարձնե, իր չեն է ուզե, որ երևի թե դարութադե։ Ժամանակակից ստանդարտները։